Բարձրացրել է հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ առաջադրանքներ 82-ից 87-ը, 10-11-12 փակագծեր պարունակող արտահայտություններ թեմայից։ Եկեք միասին լուծենք այս առաջադրանքները։ 82-ի մեջ տրված է հաշվիր արտահայտության արժեքը, եթե անհավասարի 3400, եւ տեսնում ենք A եւ B-ի մեջ երկուական վարժություն փակագծեր պարունակող, որտեղ տրված է փոփոխականը ան։ Պետք է տրված առաջադրանքների մեջ A-ի փոխարեն տեղադրենք տրված թիվը 3400 եւ գտնենք արտահայտության արժեքը։ Հիմա գրենք հենց սկզբից այստեղ A։ Ահա, 2458 անգամ փակագծում, այ արդեն այստեղ A-ի փոխարեն պետք է տեղադրենք 3400։ Դա գրենք այլ գույնով, որպեսզի պարզի դեպա։ 3400 հանած 3399 հավասար է։ Ահա, ինչպես մենք մեր նախորդ դասի ընթացքում նշեցինք, պետք է կատարենք առաջին ներդին փակագծի ներսի գործողությունները։ Մենք էստեղ տեսնում ենք, որ տրված է 3400-ից հանած 3399։ Կարող ենք նաև տակետակ գրել այս հանման գործողությունը, բայց ինչպես միանգամից պարզ երևում է, եթե 3400-ից հանենք 3359-ը, կստանանք 1։ Այսինքն, եթե միայն 1-ով է տարբերվում 3359-ը 3400-ից։ Սա նշանակում է, որ այստեղ փակագծի ներսում կստացվի 1։ Եվ պարզեցված տեսքով այստեղ կստացվի 2458 անգամ 1։ Սա էլ հավասար կլինի հենց միանգամից 2458-ի։ Հավասարը 2458-ի։ Ահա։ Ուսով եմ սա ձեզ արդեն իսկ հասկանալի է, իսկ ինչու ենք անմիջապես հենց 2458 ստանում, քանի որ ցանկացած թիվ կամ տարին արտահայտություն բացի 0-ից, այսինքն 0 նույնպես 1-ով բազմապատկելու դեպքում ստացվում է տվյալ նույն արտահայտությունը։ Ինչ ուզում ենք վերցնենք, բազմապատկում ենք 1-ով, ստանում ենք հենց այդ նույն թիվը։ Այստեղ ստացանք 2458։ Մի փոքր այստեղ ես կարող եմ ձեզ խորհուրդ տալ բառությունները գրելու ժամանակ, եթե հնարավոր է, սա ուղղակի խորհուրդ, ինչպես ուզում եք դուք կարող եք այնպես էլ գրել։ Փորձեք գրել տրված առաջադրանքը ձախ կողմում, իսկ առաջադրանքի լուծումը աջ կողմում։ Եթե մի տողը մեջ չի տեղավորվում կամ ուզում եք երկրորդ տողում գրել, գրեք այստեղ առաջի հավասարի տակից նորից հավասար է եւ գրեք այստեղ շարունակություն լուծումների։ Դա ուղղակի գրառման մեկ այլ ավելի ժամանակակից ձև է, եթե ցանկանում եք կարող եք այդպես գրել, եթե չէ գրեք այնպես, ինչպես ձեր ուսուցիչը կամ ուսուցչուհին ձեզ սովորացրել է։ Գանք հիմա A-ի երկրորդը։ Այստեղ կստանանք 1647, գրենք այստեղ 1647 անգամ A-ի փոխարեն արդեն պետք է տեղադրենք 3400, սա գրենք, հանած 3400, հավասար է։ Մենք տեսնում ենք, որ այստեղ փակագծում տրված է 3400-ից հանած է 3400։ Անմիջապես կարող ենք ասել, որ այստեղ ստացվում է փակագծի ներսում 0։ Այսինքն կստանանք 1647 անգամ 0։ Եվ սա անմիջապես հավասար կլինի 0-ի։ Ինչի՞, որովհետև ցանկացած թիվ կամ տարային արտահայտություն, եթե բազմապատկում ենք 0-ով, ստացվում է 0։ Թիվը ինչքան ուզում է մեծ լինի, եթե 0-ով բազմապատկում ենք, պատասխանը ստացվում է 0։ Հուսով եմ, սա նույնպես ձեզ հասկանալի էր։ Ես այստեղ վերցնեմ, օրինակ, ստացված վերջնական պատասխանները երկու կրկնակի ձևով ընդգծենք, որպեսզի մնացածից անմիջապես տարբերվի։ Ահա։ Սա ստացանք A-ի համար լուծումները, հիմա գրենք B-ն։ Սա մի քիչ տեղափոխենք ձախ մեր գրանցները, ահա, եվ այս կողմում կգրենք արդեն B-ն։ 5642 անգամ փակագծում պետք է գրենք արդեն 3400 հանած 3300, փակագծը փակ, հավասար է։ Ահա,
Այստեղ նույնպես կա փակագծ պարունակող արտահայտություն, եւ պետք է առաջին հերթին կատարենք հենց այս փակագծի ներսի գործողությունը։ Եթե 3400-ից անենք 3300, կարող եք մտքով էլ ասել կամ գրել տակետակ, ինչպես ցանկանում եք, կստացվի անմիջապես 100։ Սկիզբը այստեղ նույնությամբ թողնում ենք, գրում ենք 5642 անգամ փակագծում ստացված արտահայտության պարզեցված տեսքը, անգամ 100։ Հավասար է 5642 անգամ 100։ Հիշենք, որ թիվը 10-ով, 100-ով, 1000-ով եւ այդպես շարունակ բազմապատկելու դեպքում վերջում ավելացնում ենք այստեղ բնական թվերի վերջում տվյալ քանակությամբ 0, ինչքան որ այստեղ կա։ Տվյալ դեպքում պետք է ավելացնենք 2000։ 5642-ից նույնությամբ գրում ենք եւ վերջում ավելացնում ենք այս 100-ի 2000։ Եթե այստեղ լիներ 1000, կավելացնենք 3000, լիներ 10000, կավելացնենք 4000 ու այդպես շարունակ։ Եվ արդյունքում ստացանք 564200։ Սա էլ կլինի հենց առաջինի այստեղ պատասխանը։ B-ի առաջինի պատասխանը։ Հուսով եմ, սա նույնպես ձեզ հասկանալի է։ Ցանկացած բայ կարող եք սեղմել ընդմիջում եւ փորձել առությունը գրել ինքնուրույն։ Հաջորդը 9999 բաժանած A-3331-ի։ Սա նույնպես գրենք 9999 բաժանած ակագծում այ փոխարեն նույնպես պետք է գել 3400 հանած 3391 հավասար է։ Այստեղ, ինչպես մնացածներում, նույնպես պետք է առաջներին կատարել փակագծի ներսի գործողությունը, այնուհետև կատարել բաժանումը։ Եթե 3400-ից հանենք 3391, այստեղ ընդհանուր տարբերությունը 9-ն է, բայց եթե ցանկանում եք, կարող եք այստեղ տակետակ գրել, ես գրեմ նաև այստեղ տակետակ այս Միքայելը, որտեղ հնարավոր է աշակերտներ լինեն, որ մտքով դժվարանան, գրենք այստեղ 3400-ից հանենք 3391։ Ահա, հիշեք, միշտ գրում ենք միավորը միավորի, տասնյակը տասնյակի, հարյուրակը հարյուրակի, հազարակը հազարակի եւ այսպես շարունակ։ Այստեղ 0-ը 1-ը պարտենք վերցնում, 10-ից հանած 1 կլինի 9-ը, այստեղ ստացվում է 9-ը, 9-ից հանած 9 0, չեն գրում այստեղ էլի 3 է լինում, նորից 3-ից հանած 3 էլի 0 է ստացվում, այստեղ նույնպես, այսինքն ստացանք հենց անմիջապես 9-ը։ Սա մեր սևագրությունը ջնջենք։ Ահա, այսինքն կստանանք 9999 բաժանած 9-ի։ Որն էլ հավասար է։ Իսկ 9999-ը, եթե բաժանենք 9-ի, միանգամից կարող եք նույնպես գծիկով կատարել բաժանում, բայց կստանանք 4+1 իար հետևից գրած, այսինքն 1111։ Հա, քանի որ այստեղ կրկնվող թվերով են, այսինքն 1-երով բազմապատկում ենք 9-ը եւ ստանում ենք 9999-ը։ Բնականաբար կարող եք այս քայլը փորձել ինքնուրույն կատարել գծիկի միջոցով, բաժանման գծիկի միջոցով։ Հուսով եմ, այստեղ նույնպես ձեզ հասկանալի է շատ բարձ եւ հեշտ վարժություն էր, պետք է որ բոլորի համար հասկանալի եւ հեշտ ըմբռնելի լինի։ Հիմա արդեն անցնենք 83-րդ վարժությանը։ Ահա, սա տեղափոխենք մի քիչ վերև։ Ահա։ Փակագծեր դիր այնպես, որ ստանաս ճշմարիտ հավասարություն։ Մենք տեսնում ենք A եւ B-ի մեջ գրված են կատարվող քայլերի գործողությունների հերթականությունը, բայց առանց փակագծերի։ Այսինքն, այստեղ մենք պետք է որոշենք, թե ինչպիսի հերթականությամբ կատարել տրված գործողությունը, որպեսզի ստանանք ճշմարիտ հավասարություն։ Մի փոքր այստեղ հուշեմ, որ ճշմարիտ հավասարություն լինում է այն դեպքում, եթե հավասարության նշանի ձախ եւ աջ մասերում ստացվում է միևնույն արտահայտությունը։ Մենք տեսնում ենք այստեղ, օրինակ այի մեջ կան գործողություններ, որ պետք է կատարենք, պետք է կատարենք այնպիսի հերթականությամբ, որպեսզի ձախ մասում նույնպես գործողությունը կատարելուց հետո ստանանք 810, ինչպես որ աջ մասում է գրված։ Նույնը վերաբերում է նաեւ մնացած այստեղի վարժություններին։
Մենք տեսնում ենք այստեղ 610 գումարած 300, հետո հանած 120, հանած 20 եւ այլն։ Եթե ձախից աջ հերթականությամբ ոնց որ տրված է անեն, մենք կստանանք ձախ մասում այլ արտահայտություն, քան 810-ն։ Այսինքն կլինի այստեղ 615 գումարած 300, կլինի 910, հանած 120, ստացվի 790, հանեն 20, ստացվի 770, որը հավասար չի լինի 810-ին։ Բայց եկեք այստեղ փորձենք, օրինակ, այստեղ դնել փակագծեր։ Ահա։ Հիմա տեսնենք, եթե այստեղ կատարենք առաջին հերթին IS հանման գործողությունը, այսինքն 120-ից հանենք 20, կստացվի 100։ Ցա գրենք այս վարությունը հերթականությամբ, գրենք 610 գումարած 300 հանած 120 հանած 20 հավասար է 810-ի։ Ահա։ Ես առաջարկում եմ այստեղ փակագծերը դնենք այսպիսի ձևով, հենց այսպես։ Այսինքն առաջին հերթին 120-ից հանենք 20։ Հիմա փորձենք այստեղ ներքևում գրել ստացված պարզությունը։ Ձախ մասում կստացվի 610 գումարած 300 հանած, փակագծի ներսում ստանում ենք 100, որը պետք է հավասար լինի 810-ին։ Մենք տեսնում ենք այստեղ, եթե 610-ին գումարենք 300, կստացվի հեսա 910, իսկ եթե 910-ից էլ հանենք 100, արդեն իսկ կստացվի 810։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր, բայց կարող ենք այս քայլերը եւս ավելի մանրամասն դեր։ Օրինակ 610-ին գումարենք 300, կարող եք մտքով անել կամ տակետակ, ինչպես կցանկանաք, կստացվի այստեղ 910 հանած 100, որն էլ հավասար է 810-ի։ Եվ եթե էլի պարզեցնենք, կստացվի 810, որն էլ հավասար է 810-ի։ Այսպիսով, դնելով փակագծերը հենց այստեղում, մենք ստացանք ճշմարիտ արտահայտություն, ճշմարիտ հավասարություն։ Այս նույն ձևով պետք է կատարենք նաև երկրորդը եւ B-ի երկու վարժությունները։ Մի քիչ տեղափոխենք ներքև հաջորդ վարժությունը։ Ահա։ Գրենք այստեղ 610 հանած 300 հանած 100 բաժանած 20-ի հավասար է 600։ Մենք այստեղ տեսնում ենք, որ կան հանման եւ բաժանման գործողություններ։ Եթե առանց փակագծերի հաշվենք, այստեղ պետք է նույն առաջին հերթին կատարենք բաժանման գործողությունը, բայց տվյալ դեպքում առանց փակագծերի օգնության մենք չենք ստանա 600։ Այդ իսկ պատճառով պետք է առաջին հերթին 300-ից հանենք 100։ Այսինքն հենց այստեղ դնենք փակագծերը։ Եվ փորձենք պարզեցված ձևով հերթականությամբ առաջին երկրորդ երրորդ քայլերով գրենք, թե ինչ կստանանք պարզեցում կատարելուց հետո։ Այստեղ կստացվի 610, նույնությամբ թողնում ենք, հանած։ Հիմա տեսնենք, 300-ից հանած 100 կստացվի 200, բաժանած 20-ի հավասար է 600, պետք է ստանանք։ Մենք այստեղ ունենք հանման եւ բաժանման գործողություն։ Առաջին հերթին պետք է կատարել տվյալ պարագայում բաժանման գործողությունը։ Այսինքն կստացվի 610 հանած 200-ից 200-ը եթե բաժանենք 20-ի, կստացվի 10, որն էլ հավասար է 600-ի։ Արդյունքում ստացանք ձախ մասում 600, որը հավասար է նույնպես 600-ի։ Եթե 610-ից հանենք 10, կստացվի 600։ Դա ինձ թվում է արդեն իսկ պարզ պետք է լինի ձեզ համար։ Հուսով եմ այստեղ նույնպես հասկանալի է բոլորիդ էլ։ Հիմա անցնենք B-ին, երկրորդ վարժությանը այստեղ։ Տրված է 600-ից հանած 600 հանած 500 անգամ 5։ Սա նույնպես գրենք։ Ահա։
Այստեղ նույնպես, եթե դրված հերթականությամբ անենք, մենք պետք է ուշադրություն դարձնենք, որ առաջին հերթին պետք է բազմապատկումը անենք, հետո մնացած հանման գործողությունները, բայց առանց փակագծի օգնության մենք այստեղ չենք ստանա դրված ճշմարիտ հավասարությունը։ Այդ իսկ պատճառով այստեղ պետք է որ մտածենք, թե որտեղ պետք է դնենք փակագծերը։ Նախ առաջին հերթին եկեք, օրինակ, 600-ից հանենք 500։ Ահա, այստեղ դնենք փակագծերը։ Հիմա եկեք պարզեցնենք արտահայտությունը եւ փորձենք համոզվել, արդյոք ճիշտ տեղում են դել փակագծերը, թե չէ։ Ձախ մասում կստացվի այստեղ 600 հանած, փակագծի ներսում կստանանք 100, 600-ից հանած 500 կլինի 100 անգամ 5, որը պետք է հավասար լինի 100-ին։ Հիմա նայենք, երկրորդ տողում ունենք հանման եւ բազմապատման գործողություն։ Արդեն այստեղ պետք է մենք կատարենք առաջին հերթին բազմապատման գործողությունը, որովհետեւ բազմապատկումն ու բաժանումը ավելի բարձր կարգի գործողություններ են, քան գումարումն ու հանումը։ Արդյունքում կստանանք այստեղ 600 հանած, 100 անգամ 5 կստացվի 500, որը հավասար է արդեն 100-ի։ Եվ իրոք, եթե 600-ից հանենք 500, կստացվի այստեղ 100, որն էլ հավասար է 100-ի։ Հուսով եմ, սա նույնպես ձեզ հասկանալի էր։ Հիմա գրենք B-ի երկրորդը։ 600-ից հանած 300, հանած 500 բաժանած 5-ի, որը հավասար պետք է լինի 400-ի։ Ահա։ Այստեղ խորհուրդ կտամ նախ առաջին հերթին կատարել հենց բաժանման գործողությունը, այսինքն 500-ը նախ բաժանենք 5-ի։ Այսինքն նա դնենք այստեղ փակագծեր, եվ մի փակագծ էլ եկեք դնենք հենց այստեղ։ Ահա։ Եթե ունենք մեկ արտահայտության մեջ մի քանի հատ փակագծեր, հա, այսինքն մի փակագծի մեջ էլ մեկ այլ փակագծեր եւ այդպես շարունակ, խորհուրդ է տրվում միևնույն փակագծերը դնել միևնույն տեսքով, օրինակ, այս տվյալ պարագայում մենք տեսնում ենք, այստեղ ունենք երկու հատ փակող փակագծեր այստեղ, մենք կարող ենք դրսի մեջ փակագծերը, օրինակ, վերցնենք եւ դնենք այս տեսքով։ Դուք կարող եք նույնիսկ կլոր ձևով փակագծեր դնել, դրանից ոչինչ չի փոխում, ուղղակի ավելի պարզ եւ հեշտ երևալու համար, թե որտեղ որ փակագծն է բացում եւ որտեղ է դա վերջանում, կարող եք կիրառել նման փակագծերը։ Կան նաեւ այսպիսի փակագծեր, այսպիսի, որ արդեն դրել ենք, կամ այսպիսի, հետագայում տարբեր համահավասարումների համակարգեր եւ համախմբեր օգտագործելու համար դրանք ունեն նշանակություն, իսկ տվյալ մեկ արտահայտության մեջ կարող են կիրառել, որը որ դուք ցանկանում եք։ Հիմա, եթե ունենք մեկ կամ մի քանի ավել փակագծեր եւ այդ փակագծերը գտնում են մեկը մյուսի մեջ, պետք է կատարենք առաջին հերթին ամենաներսի փակագծի գործողությունը։ Տվյալ դեպքում պետք է կատարենք առաջին հերթին այս գործողությունը, այսինքն 500-ը բաժանենք 5-ի։ Ձախ մասում կմնա առայժմ նույնը, կստացվի այստեղ 600 հանած, փակագծում 300 հանած, հիմա 500-ը բաժանենք 5-ի, կստացվի 100, որն էլ հավասար պետք է լինի 400-ի։ Տեսնում ենք, մենք եթե այստեղ մի փակագծը վերջացրեցինք, այլ կարիք չկա դրա դնելու համար։ Հիմա անենք այս մի փակագծի գործողությունը։ Այսինքն փակագծերը լուծում ենք ներսից դեպի դուրս։ Ներսի փակագծը լուծում ենք, հետո անցնում ենք ավելի արտաքին փակագծին եւ այդպես շարունակ։ Ձախ մասում կլինի առայժմ նույնը 600 հանած, հիմա 300-ից եթե հանենք 100, կստացվի այստեղ 200, որն էլ պետք է հավասար լինի 400-ի։ Եվ իրոք, եթե 600-ից հանենք 200, կստանանք այստեղ 400, որն էլ հավասար է անմիջապես 400-ին։ Արդյունքում ստացանք բոլոր այս առանձին 4 վարությունների մեջ ճշմարիտ արտահայտություններ։
Ըստով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր 83-րդ վարժությունը։ Հիմա անցնենք 84-ին։ Ահա, մի քիչ տեղափոխենք վերև։ Ահա։ Արտահայտիր ան գրամով, բն ցենտներով, գն կիլոգրամով։ Դրված են զանգվածի միավորները եւ պետք է դրանք արտահայտել ամեն մի պահանջի մեջ իրիսկ չափողականությունով։ Այստեղ փոքր հուշման կարգով դրված է չափողականություններից մեկից անցման մյուսը, որպեսզի կարողանաք տարբերել, թե մեկը մյուսից ինչքանով են մեծ կամ փոքր։ Օրինակ, 1 կիլոգրամը դա 1000 գրամն է։ Իսկ 1 ցենտները ցը, այսինքն ցենտներ, դա 1 ցենտները նույն 100 կիլոգրամն է, եւ քանի որ 1 կիլոգրամը 1000 գրամն է, իսկ 100 կիլոգրամը 100 կիլոգրամն է, կլինի 100 անգամ 1000, այսինքն 100000 գրամ։ 1 ցենտն այստեղ տրված է 100 կիլոգրամ, 1 տոննան հավասար է 1000 կիլոգրամի եւ 1 տոննան հավասար է 100 ցենտների։ Այստեղ շատ ուշադրություն դարձրեք, ցենտները այդքանը շատ կիրառվող չափման միավոր չէ, ավելի շատ կիրառվում է կիլոգրամ, տոննա, գրամ, միլիգրամ եւ այդպես շարունակ, իսկ ցենտները այդքան էլ շատ գիտության մեջ տարածված չէ, բայց պետք է իմանալ բոլոր չափողականության միավորները։ Աջ կողմում տեսնում ենք այստեղ սունյակի նույն արտահայտությունն ուղղակի գրված է հակառակ հերթականությամբ։ Այսինքն, եթե 1 կիլոգրամը հավասար է 1000 գրամին, 1000 գրամին հավասար է 1 կիլոգրամին։ Այստեղ ուսով եմ ձեզ համար պետք է որևիցե դժվարություն չառաջանա։ Եթե ունենք օրինակ երկու մեծություններ, որոնցից մեկը A է, մյուսը B, հա, եթե A-ն հավասար է B-ին, նշանակում է, որ B-ն էլ հավասար է A-ին։ Այդ նույն ձևով էլ այստեղ գրված են հակառակ հերթականությամբ։ Եթե ուշադիր նայեք, այդ ամենը պարզ կտեսնեք։ Հիմա գրենք այս արտահայտությունները A-ն օրինակ։ Պետք է արտահայտենք գրամներով, հա, տված այս արտահայտությունները, ուշադրություն դարձրեք, որտեղ են դրված ծորակետները, այսինքն որտեղից են անջատվում, առանձնանում։ Հիմա 5 կիլոգրամը պետք է գրենք հավասար է թե քանի գրամ։ Մենք գիտենք, որ արդեն 1 կիլոգրամը դա 1000 գրամն է, իսկ 5 կիլոգրամն էլ կլինի 5 անգամ 1000 գրամ։ Արդյունքում կստանանք 5000 գրամ։ Ահա։ Հաջորդը 7 կիլոգրամ 250 գրամ։ Խնդրում եմ այստեղ ուշադրություն դարձնել այս գրառման մեջ։ Մենք հիմնականում գրում ենք 7 կիլոգրամ 250 գրամ, հա, բայց փորձեք մտովի պատկերացնել, որ այս երկու մեծությունների մեջ, այսինքն երկու այս գրառման ձևերի մեջ կա պլյուս։ Մտովի դրեք այստեղ պլյուս, որպեսզի ընդհանուր հասկանաք, եթե ինչ պետք է անեք հաջորդ քայլին։ Գրենք այստեղ 7 կիլոգրամ եւ 250 գրամ։ Հավասար է։ Հիմա փորձեք մտովի պատկերացնել 7 կիլոգրամը, դա կլինի 7 անգամ 1000, այսինքն 7000 գրամ, եւ մտովի, որ ասում է պատկերացրեք, այստեղ պլյուս գոյություն ունի 250 գրամ։ Եվ արդյունքում, եթե իրար գումարենք, կարող եք դուք տակետակ կողքին ձեր ձեռագրության թղթի մեջ գրել, եթե 7000-ին գումարենք 250, կստացվի 7250 գրամ։ Ահա։ Սա էլ արդեն ստացանք այս գրառման ձևը։ Հաջորդը 5 ցենտներ։ Սա ուշադրություն դարձեք, ոչ թե գրամ է, այլ ցենտներ։ 5 ցենտները հավասար է, եթե 1 կիլոգրամը դա 1000 գրամն է, գիտենք, իսկ 1 ցենտները դա 100 կիլոգրամն է, սա նշանակում է, որ կստացվի 100 անգամ 1000 գրամ։ Քանի որ 1 ցենտները դա 100 կիլոգրամն է, իսկ 1 կիլոգրամը 1000 գրամը, այսինքն 1 ցենտն իմանալու համար այդ 100 կիլոգրամը պետք է բազմապատկենք 1000 գրամով։
Արդյունքում կստանանք 500 և 1000 գրամ։ Կարող եք մտովի այստեղ փոքր մի հատ կետիկ դնել հասկանալու համար, որ օրինակ 5 ցենտները դա այստեղ 500 կիլոգրամն է, իսկ գրամներով արտահայտելու դեպքում ստանում ենք 500,000 գրամ։ Ահա։ Հաջորդը 5 ցենտներ 12 կիլոգրամ 60 գրամ։ Սա էլ գրենք 5 ցենտներ 12 կիլոգրամ և 60 գրամ, որը նույնպես կարող են գրել այստեղ հավասար է։ 5 ցենտները այստեղից կարող եք անմիջապես արդեն օգտվել ձերից գրած տեսքից, գրենք այստեղ 500,000 գրամ գումարած 12 կիլոգրամը կլինի 12,000 գրամ, քանի որ 1 կիլոգրամը դա 1000 գրամն էր, գումարած 60 գրամ, հավասար է։ Կարող եք տակետակցա նույնպես դուք գրել, ես մեկը գրեմ լավ տակետակ ձեզ համար, 500,000 գումարած 12,000 և գումարած 60։ Ուշադրություն դարձրեք, ինչպես ես քիչ առաջ նշեցի, միավորները միավորների, տասնյակները տասնյակների և այդպես շարունակ, այդ հերթականությունը պահպանելու համար, այստեղ կստացվի 0, այստեղ 6, 0, 2, 1 և 5, արդյունքում ստացանք 512,060 գրամ։ Ահա։ Միշտ ուշադրություն դարձրեք նաև տարբեր տեսակի չափողականությունները զանգված եթե ունենք և ուզում ենք իրար գումարենք, օրինակ ունենք մեկ արտադրության մեջ կիլոգրամ, ցենտներ, տոննա, գրամ և այլն, եթե այդ բոլորը ուզում ենք իրար գումարենք, պետք է նախ առաջին հերթին բերել մեկ ընդհանուր չափողականության տեսքի, այսինքն կամ բոլորը գրենք գրամներով, կամ կիլոգրամներով, կամ ցենտներով և այդպես շարունակ, քանի որ չի թույլատրվում ընդհանրապես, օրինակ, կիլոգրամին գումարել տոննա, ցենտներին գումարել գրամ և այլն, այսինքն կամ գրեք բոլորը ցենտներով, կամ բոլորը գրամներով, կամ կիլոգրամներով և այնուհետև կատարեք մնացած գործողությունները։ Սա էլ այի համար։ Հիմա անցնենք այստեղ բին, ցենտներով։ Սևագրությունը կարող ենք ջնջել։ Պետք է արտահայտենք ցենտներով 5 տոննան և 12 տոննա 7 ցենտները։ Գրենք բն։ 5 տոննա Հիմա տեսեք, 1 տոննան դա 10 ցենտներ, այստեղ դրված է աղյուսակի մեջ, իսկ 5 տոննան կլինի 5 անգամ 10 ցենտներ, կստանանք 50 ցենտներ։ Սա ուսով եմ ձեզ նույնպես շատ պարզ և հասկանալի էր։ Գրենք հաջորդը 12 տոննա և 7 ցենտներ, սա նույնպես գրենք 12 տոննա 7 ցենտներ, քիչ առաջ ինչպես նշեցինք, եթե 1 տոննան 10 ցենտներն է, 12 տոննան էլ կլինի 12 անգամ 7 ցենտներ, սա գրենք, կստացվի ներողություն 12 անգամ 10 ցենտներ, կստացվի 120 ցենտներ գումարած 7 ցենտներ, արդյունքում կստանանք 127 ցենտներ։ Սա պետք է նույնպես ձեզ հասկանալի լինի։ Ինչպես քիչ առաջ նշեցի, փորձեք այս երկու գրառման ձևերի մեջ պատկերել մտքով այստեղ մի հատ պլյուս նշան, և մնացածը արդեն իսկ շատ հեշտությամբ կարող եք գրել։ Հիմա գրենք արդեն գն, պետք է արտահայտենք կիլոգրամներով, 12 տոննան, հավասար է,
կիլոգրամներով արտահայտելու ժամանակ, հիշեք, օրինակ 1 տոննան դա 1000 կիլոգրամն է։ Տեսեք, ձեր աղյուսակի մեջ տրված է դա։ Իսկ 12 տոննան կլինի 12 անգամ 1000։ Կստացվի 12000 քիչ ավելի սիրուն գրենք կիլոգրամ։ Ահա։ Հաջորդը 22 տոննա 5 ցենտներ։ Ամենպես գրենք 22 տոննա 5 ցենտներ։ Հավասար է։ Եթե 1 տոննան 1000 կիլոգրամն է, 22 տոննան էլ կլինի 22000 կիլոգրամը։ Կիլոգրամ գումարած եւ 1 ցենտները մենք նշեցինք, որ 100 կիլոգրամն է, իսկ 5 ցենտները կլինի 500 կիլոգրամ, այսինքն 5 անգամ 100 կիլոգրամ։ Եվ կստանանք այստեղ արդեն 22500 կիլոգրամ։ Եթե մտքով դժվարանում եք այս կլոր թվերը գումարելուն, խորհուրդ կտամ անմիջապես չվերցնել եւ հաշվիչի միջոցով գրել, հաշվել, փորձեք գրել տակետակ, որպեսզի ձեր միտքը ավելի մարզվի։ Կստանաք 22500 կիլոգրամ այստեղ։ Հաջորդը 25 տոննա 7 կիլոգրամ։ Հավասար է։ 1 տոննան 1000 կիլոգրամն է, 25 տոննան էլ կլինի 25 անգամ 1000, այսինքն կստանանք 25000 կիլոգրամ գումարած 7 կիլոգրամ, որը հավասար կլինի 25007 կիլոգրամ։ Ահա։ Եվ վերջինը 4 տոննա 5 ցենտներ եւ 62 կիլոգրամ։ Հավասար է։ 5 ցենտներ, 62 կիլոգրամ, ահա։ 4 տոննա կլինի 4 անգամ 1000 կիլոգրամ, այսինքն 4000 կիլոգրամ գումարած 5 ցենտները կլինի 5 անգամ 100 կիլոգրամ, 500 կիլոգրամ գումարած 62 կիլոգրամն էլ կլինի արդեն նույն ձևի առանց անփոփոխ կմնա, կստացի 62 կիլոգրամ։ Արդյունքում հիմա պետք է այս տրված թվերը երբ գումարենք 4000-ին գումարենք 500, գումարենք 62, կարող եք նույնպես տակետակ գումարել, արդյունքում կստանանք 4500 62 կիլոգրամ։ Հուսով եմ սա նույնպես ես հասկանալի էր։ Ես այս վարության մեջ նշեցի, որ գումարելու դեպքում պետք է փորձենք այնպես անել, որ առանձին գումարելները լինեն միևնույն չափողականության։ Այ օրինակ դա հենց այս գ-ի վերջի վարության մեջ պարզ երևում է, որ այստեղ օրինակ բոլորն էլ կիլոգրամներով են։ Եթե լիներ 1 ցենտներով, 1 կիլոգրամներով եւ այլն, այդ դեպքում խորհուրդ չի տրվում։ Անմիջապես այդպես գրել, փորձեք միշտ ձևափոխել միևնույն չափողականության վրա եւ կատարել գումարում հանում կամ մնացած այլ գործողությունները։ Այսինքն շատ ուշադրություն դարձրեք չափողականություններին։ Սա էլ արդեն գ-ի վերջինը։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի էր 84-րդ վարժությունը։ Հիմա անցնենք 85-ին։ 85-ի մեջ մենք տեսնում ենք, որ տրված է տեքստային առաջադրանք, եւ ինչպես նշել եմ իմ նախորդ վիդեոների ընթացքում, տեքստային առաջադրանքները երկու անգամ կարդում ենք, ընդ որում երկրորդ անգամ կարդալու ժամանակ գրում ենք համարոտագրություն, այսինքն ինչ է տրված եւ ինչ է պահանջվում գտնել։ Հիմա կարդանք 85-ի մեջ. Կազմիր արտահայտություն եւ լուծիր խնդիրը։ Ա. Մինչեւ ընդմիջում քաղեցին 2 տոննա 450 կիլոգրամ խնձոր, իսկ ընդմիջումից հետո 100 կիլոգրամով ավելի։ Ամբողջ խնձորը հավասարապես լցին 200 արկղի մեջ։ Քանի կիլոգրամ խնձոր լցին յուրաքանչյուր արկղի մեջ։ Ահա, գրենք այստեղ ան տրված է։
Մինչև ընդմիջում քաղեցին 2 տոննա 450 կիլոգրամ խնձոր, կարող են գրել մինչև ընդմիջում երկու տոննա 450 կիլոգրամ խնձոր։ Գրենք ուղղակի 2 տոննա 450 կիլոգրամ։ Իսկ ընդմիջումից հետո 100 կիլոգրամով ավելի։ Գրենք այստեղ ընդմիջումից հետո 100 կիլոգրամով ավելի, կարող ենք ստեր մի անգամից գումարել եւ վերջնական տեսքը գրել, կամ կարող ենք գրել այստեղ 2 տոննա 450 կիլոգրամ գումարած 100 կիլոգրամ։ Հա, քանի որ 100 կիլոգրամով ավելի են քաղել։ Ահա։ Հետո ամբողջ խնձորը հավասարապես լցրին 200 արկղի մեջ։ Գրենք այստեղ ամբողջը 200 արկղի մեջ, 200 գրենք այստեղ ուղղակի արկղ։ Կամ գրենք ուղղակի 200 արկղի մեջ։ Ահա։ Այստեղ ավարտվեց առաջադրանքի A մասի տրվածը, հիմա կարդանք պահանջը, ինչ պետք է գտնենք։ Քանի կիլոգրամ խնձոր լցին յուրաքանչյուր արկղի մեջ։ Մենք կարող ենք առանձնացնել տրվածը պահանջվողից։ Այստեղ գիծ քաշենք։ Ահա։ Ներքևում գրենք գտնել։ Քանի կիլոգրամ խնձոր լցին յուրաքանչյուր արկղի մեջ։ Քանի կիլոգրամ յուրաքանչյուր արկղի մեջ։ Հանջուր արկղի մեջ։ Ահա։ Հիմա գրենք այստեղ արդեն խնդիր լուծումը։ Մինչև ընդմիջումը քաղել են 2 տոննա 450 կիլոգրամ, իսկ ընդմիջումից հետո 100 կիլոգրամով ավելի։ Եկեք նախ ստեղ հասկանանք ընդմիջումից հետո ինչքան են ավել, ինչքան են խնձոր քաղել։ Այդ դեպքում պետք է 2 տոննա 450 կիլոգրամին գումարենք 100 կիլոգրամ։ Մենք կարող ենք այստեղ ուղղակի բարձևով գրել ընդմիջումից հետո։ Ստանդարտ գրենք լուծում։ Ընդմիջումից հետո կլինի 2 տոննա 450 կիլոգրամին գումարած 100 կիլոգրամ, բնականաբար կարող եք մտքով մի անգամից ասել, ստացվի 2 տոննա 550 կիլոգրամ։ Ահա։ Հիմա ամբողջը լցին 200 արկղի մեջ։ Որպես իմանանք ամբողջը ինչքան է, պետք է ընդմիջումից առաջ եւ ընդմիջումից հետո քաղած խնձորների զանգվածները գումարենք իրար։ Ստացվի ամբողջը 2 տոննա 450 կիլոգրամին գումարած 2 տոննա 550 կիլոգրամ։ Հավասար է։ Մենք այստեղ կարող ենք, ինչպես ես նախոր բառությունների մեջ նշեցի, ամբողջը վերածել կիլոգրամների, այնուհետև կատարել գումարման գործողությունը, բայց քանի որ ունենք եւ տոննա եւ կիլոգրամ, եւ այստեղ ունենք տոննա եւ կիլոգրամ, կարող ենք սա մի անգամից գումարել, 2 տոննային գումարել 2 տոննա կստացվի 4 տոննա, իսկ 450 կիլոգրամին եթե գումարենք 550 կիլոգրամ, կստացվի 1000 կիլոգրամ, իսկ 1000 կիլոգրամը դա հենց 1 տոննան է։ Այսինքն միասին բոլորը միասին կստացվի 5 տոննա։ Կամ որը նույնն է, որ կարող են գրել հավասարը 5000 կիլոգրամ։
Ահա, այսինքն մենք ստացանք, որ միջումից առաջ եւ հետո քաղել են 5 տոննա խնձոր կամ 5000 կիլոգրամ, ոնց էլ ասեք, ճիշտ է։ Հիմա այս ամբողջը լցրել են 200 արկրի մեջ, որպեսզի իմանանք 1 արկրի մեջ քանի կիլոգրամ է խնձոր, քանի կիլոգրամ են խնձոր լցրել, պետք է ամբողջը, այսինքն այս 5000 կիլոգրամը բաժանենք 200 արկղերի վրա, այսինքն 200-ի կստացվի 5000-ն էլ 5000 կիլոգրամը բաժանած 200-ի, այստեղ արկղ չեն գրում, քանի որ սա արկղերի քանակությունն է, ուղղակի հաստատուն թիվը։ Հավասար է, եթե 5000-ը բաժանենք 200-ի, կստացվի արդեն 25։ Երկչապահականությունը գրում ենք կիլոգրամ։ Արդյունքում ստացանք, որ 1 արկղի պարունակությունը 25 կիլոգրամ խնձոր է։ Հուսով եմ, ան 85-ի ան ձեզ համար ավելի մանրամասն հասկանալի էր։ Հիմա անցնենք B-ին։ Մայրիկը գնեց 7 տուփ կարակ։ Այդ կարակից 4.540 գրամ նա օգտագործեց գաթա պատրաստելու համար, իսկ մնացած 860 գրամը պահեց սառնարանում։ Հաշվիր 1 տուփ կարակի զանգվածը։ Այստեղ նույնպես գրենք B, հետո կանդադառնանք 86-ին։ Տրված է։ Մայրիկը գնեց 7 տուփ կարակ, սա գրենք այստեղ 7 տուփ կարակ։ Այդ կարակից 540 գրամը նա օգտագործեց գաթա պատրաստելու համար։ Գրենք 540 գրամ գաթայի համար։ Գաթայի համար գրենք։ Կարող եք գրել գաթա պատրաստելու համար, ես կրճատ եմ գրում, գրել եմ 540 գրամ գաթայի համար։ Իսկ մնացած 860 գրամը պահեց սառնարանում։ Գրենք 860 գրամը սառնարանում։ Գրամ կարակը սառնարանում։ Ահա։ Այսինքն երկու մասի է բաժանել 7 տուփ կարակը։ 540 գրամը օգտագործվել է գաթայի համար, իսկ 860 գրամը դրվել է սառնարանում։ Հաշվիր 1 տուփ կարակի զանգվածը։ Ահա։ Որպես իմանանք 1 տուփը ինչքան է, պետք է նախ որոշենք երկու զանգվածների ընդհանուր քանակությունը։ Այստեղ գրենք գտնել մեկ տուփ կարակի զանգվածը։ Ահա։ Ցայչացնենք նորից ներքև։ Ահա։ Քանի որ երկու մասի է բաժանվել, մի մասը 540 գրամը օգտագործվել է գաթա պատրաստելու համար, իսկ 860 գրամ կարակը դրվել է սառնարանում, մենք կարող ենք որոշել ընդհանուր կարակի զանգվածը։ Դրա համար կգրենք այստեղ լուծում, կստացվի ընդհանուր ստանանք 540 գրամին, կգումարենք 860 գրամը։ Սա կարող եք և մտքով կատարել, և մի անգամից գրել տակետակ և կատարել գումարման գործողությունը, բայց արդյունքում ստանալու ենք 1400 գրամ կարակ։ Հա, եթե 860-ին գումարենք 540, ստանալու ենք 1400։ Արդյունքում մենք հասկացանք, որ 7 տուփ կարակը միասին
1400 գրամ զանգված ունի։ Գրենք այստեղ։ Եթե 7 տուփը, 7 տուփ կարակը 1400 գրամ է, ապա մեկ տուփը գտնելու համար 1400 գրամը պետք է բաժանենք 7-ի։ Կլինի 1400-ը բաժանած 7-ի որն էլ հավասար է 200 գրամ։ Ահա, այստեղ 7-ի կողքը չենք գրում տուփ, քանի որ 7-ը ցույց է տալիս տուփերի քանակությունը։ Այլապես մենք չենք կարող այստեղ ստանալ գրամ։ Կստացվի 1400 գրամը բաժանած 7 տուփի։ Իսկ այդ դեպքում պատասխանը չի լինի գրամով, պետք է լինի գրամ տուփ։ Դրա համար այստեղ 7-ը ցույց է տալիս տուփերի քանակություն, սա ուղղակի հաստատուն թիվ է։ 1400 գրամը բաժանած 7-ի ստացվում է 200 գրամ։ Արդյունքում մենք իմացանք, որ 1 տուփ կարաքի զանգվածը 200 գրամ է։ Ուսով եմ սա նույնպես ձեզ ավելի մանրամասն հասկանալի է։ Հիմա անցնենք նախավերջի առաջադրանքին 86-ին։ Ահա։ Մյուսի չասնենք մի քիչ ավելի ներքև։ Ահա։ Կազմիր արտահայտություն և լուծիր խնդիրը։ 86-ի մեջ նույնպես տեքստային առաջադրանք է, երկու անգամ կարդանք Ա, հետո կանցնենք Բ։ Ա. Պահեստապետը պահեստում եղած 840 կիլոգրամ շաքարավազից 200 կիլոգրամ լցրեց 180 տոպրակների մեջ և ուղարկեց խանութ։ Որքան շաքարավազ մնաց պահեստում։ Որից գրենք այստեղ տրված է։ Պահեստապետը պահեստում եղած 840 կիլոգրամ շաքարավազից, գրենք այստեղ ընդհանուր գրենք 840 կիլոգրամ 200 կիլոգրամ դցրեց 180 տոպրակների մեջ, գրենք 200 կիլոգրամ 180 տոպրակների մեջ։ Եվ ուղարկեց խանութ։ Որքան շաքարավազ մնաց պահեստում։ Եվ արդեն սա պետք է գտնենք առաջադրանքի պահանջն է։ Այստեղ տրված ավարտվեց, կարող ենք առանձնացնել։ Գրենք այստեղ գտնել։ Որքան շաքարավազ մնաց պահեստում, կամ գրենք որքան մնաց պահեստում։ Ահա։ Եթե ընդհանուր 840 կիլոգրամ է, այս 200 կիլոգրամ 180 տոպրակների մեջ, եթե պահեստապետը լցրել է տոպրակների մեջ եւ ուղարկել է խանութ, մենք պետք է նախ գտնենք, թե ինչքան շաքարավազ է ուղարկել խանութներին։ Դրա համար պետք է 200 կիլոգրամ, այսինքն 1 տոպրակի մեջ, եթե պարունակում է 2 կիլոգրամ շաքարավազ, 180 տոպրակի մեջ կլինի 180 անգամ 2։ Գրենք լուծումը խանութներին ուղարկել է կամ խանութին ուղարկել է 180 անգամ 2 կիլոգրամ, որը հավասար կլինի, կարող եք մտքով էլ անմիջապես անել, 360 կիլոգրամ։ Հա, այսինքն մենք տեսնում ենք, որ պահեստապետը խանութին ուղարկել է 360 կիլոգրամ ընդհանուր զանգվածով շաքարավազ։ Այսինքն 360 կիլոգրամ շաքարավազը 200 տոպրակների մեջ դցել եւ ուղարկել է խանութներին ընդհանուր 180 տոպրակ։ Ահա։ Իսկ որպեսզի իմանանք, ինչքան է մնացել պահեստում, պետք է ընդհանուր եղածից 840 կիլոգրամից հանենք 360 կիլոգրամ։
Որքան մնաց պահեստում կամ գրենք պահեստում մնաց ութարուկ 40 կիլոգրամից հանած 360 կիլոգրամ։ Արդյունքում կստանանք 840, կարող ենք մտքովել ասել, կստացվի 840-ից եթե հանում ենք 360, կստացվի 480 կիլոգրամ։ Ահա, կարող եք մտքով անել եւ գրել տակետակ, ինչպես որ դուք ցանկանում եք։ Արդյունքում մենք ստացանք, որ պահեստում մնացել է 480 կիլոգրամ շաքարավազ։ Ահա, հիմա անցնենք B-ին, սա մի քիչ տեղ ազատենք և գրենք B-ն։ Վարպետը 300 լիտր խաղողի հյութից լցրեց 2 լիտր տարողությամբ 75 շիշ, մնացած հյութը նա լցրեց 3 լիտրանոց շշերի մեջ, քանի 3 լիտրանոց շիշ օգտագործեց նա։ Գրենք տրված է։ Վարպետը 300 լիտր խաղողի հյութից լցրեց 2 լիտր տարողությամբ 75 շիշ։ Գրենք ընդհանուր 300 լիտր։ Եվ այդ 300 լիտր խաղողի հյութից 2 լիտր տարողությամբ 75 շիշ է լցրել վարպետը։ 2 լիտր տարողությամբ 75 շիշ, այդքան լցրել է, իսկ մնացած հյութը նա լցրեց 3 լիտրանոց շշերի մեջ, մնացածը գրենք 3 լիտրանոց շշերի մեջ։ Ահա, քանի 3 լիտրանոց շիշ օգտագործեց նա, այսինքն պետք է գտնենք 3 լիտրանոց շշերի քանակությունը։ Գտնել 3 լիտրանոց շշերի քանակությունը, կամ գրենք քանակը ուղղակի։ Ահա, եթե 2 լիտր տարողությամբ 75 լիտր 75 շիշ է լցրել, սա կնշանակի, որ 75 անգամ 2-ս կստանանք 150 լիտր ընդհանուր հյութից լցրել է շշերի մեջ վարպետը։ Գրենք, վարպետը լցրել է 80 լցրել է 75 անգամ 2 լիտր, հավասար է 150 լիտր հյութ շշերի մեջ։ Եվ դեռ մնացել է 300 լիտրից հանած 150 լիտր, որպեսզի իմանանք, քան լիտր դեռ մնացել է, որ վարպետը հետո պետք է լցներ 3 լիտրանոց շշերի մեջ։ Դամարկը գրենք, մնաց 300 լիտրից հանած 150 լիտր, հավասար է 150 լիտր։ Այս 150 լիտր հյութը մնացել է, որ պետք է վարպետը լցներ մնացած 3 լիտրանոց շշերի մեջ։ Հիմա որպեսզի իմանանք այդ 3 լիտրանոց շշերի քանակությունը ինչքան է, պետք է մնացած այս 150 լիտրը բաժանենք 3 լիտրանոց տարողությամբ շշերի, որպեսզի դրանց քանակությունը իմանանք։
ստացվի 3 դիտանոց շշերի քանակությունը կլինի 150 լիտրը բաժանած 3 լիտրի, հավասար է 50։ Արդյունքում մենք ստացանք 150 լիտր մնացած այդ հյութը, որը բաժանվել է 3 լիտանոց շշերի վրա, ստացել է 50։ 50-ն դա հենց շշերի քանակությունը, այստեղ լիտր չպետք է գրվի։ Սա հենց ցույց է տալիս, թե քանի հատ 3 լիտանոց շշի օգտագործվել այդ շալացման ժամանակ։ Արդյունքում ստացանք պատասխանը 50։ Ուսուցիչը սա նույնպես ձեզ հասկանալի էր, հիմա անցնենք 87-ին, վերջի առաջադրանքին։ 87-ի մեջ տրված է. ասա յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թվի հարևան կլոր հարյուրակները եւ կլոր հազարյակները, որ կլոր հարյուրակն է այդ թվին ավելի մոտ։ Մենք տեսնում ենք նորից թվային ուղիղը, որը բաժանված է հավասար հատվածներով առանձին փոքր հատվածների, եւ պետք է նախ այստեղ հասկանանք, թե ինչքան է 1 գծից 1 գծ ընկած հեռավորությունը, այսինքն փոքր գծից փոքր գծ կամ երկու հարևան գծերի միջև եղած հեռավորությունը ինչքան է։ Մենք տեսնում ենք, որ մեծ գծի մոտ այստեղ տրված է 6700-ը, եւ ընդամենը 1 գծ անց տրված է ըստ տրված առաջադրանքի, որ սա 6710 թիվն է, այսինքն այստեղ մի գծից մի գծ տարբերությունը 10 է։ Եթե այսպես հաշվենք, 6710, 20, 30, 40, 50 եւ այսպես շարունակ հասնում ենստեղ 6800-ի։ Այսպիսով նույն հավասարիտականությամբ գնում են թվերը երիտասարդությամբ ըստ աճման կարգի։ Նախ եկեք այստեղ գրենք բոլոր սլաքին համապատասխանող թվերը, այնուհետև պատասխանենք առաջադրանքի հարցերին։ Առաջի կապույտ սլաքի մոտ ցույց է տրված, այստեղ եթե վերցնենք 6860 թիվն է։ Սա գրենք 6850-ը կլիներ այս միջին մեծությամբ գիծը, իսկ եւս 1 սանթակ աճ կլինի 6860-ը։ Ահա։ Գանք հաջորդը։ Այստեղ հենց միանգամից սլակը չտարել 7000 թիվը, որը ներքևում էլ է գրված, մենք կարող ենք ստեղ նույնպես գրել 7000։ Երկրորդ սլակի մոտ այստեղ կլինի 7030-ը։ Գանք եւս էլի աճ, սա կլինի 7180-ը։ Այս մեկը կլինի 7290-ը։ Այսինքն մեկ տասնյակ է պակասում 7300-ից։ Այս մեկը կլինի 7380-ը։ Եվ այս մյուսը վերջինը կլինի 7490-ը։ Ահա։ Ուսով եմ սա թվերի այդ գրառման ընձևը ձեզ համար արդեն իսկ պետք է հասկանալի եւ պարզ լինի։ Հիմա պատասխանենք առաջադրանքի մեջ տրված հարցերին։ Ասա յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թիվը, դա արդեն ասեցինք, եւ այդ թվի հարևան կլոր հարյուրակները եւ կլոր հազարյակները։ Որ կլոր հարյուրակն է այդ թվին ավելի մոտ։ Օրինակ, ստեղ ըստ տրված առաջադրանքի 6710 թիվը այս թվի հարևան հարյուրակներ եւ հազարակներն են, այս թիվը մեծ է 67 հարյուրակին ձախից, իսկ աջ կողմից 68 հարյուրակին ձախից 6000-ին եւ աջից նույնպես 6000-ին, այն ավելի մոտ է 67 հարյուրակին, քանի որ այստեղ տեսնում ենք ավելի մոտ է գտնվում։ Հաջորդը 6860-ը ձախից գտնվում է 68 հարյուրակին, իսկ աջից 69 հարյուրակին։ Նույնպես եւ ձախից եւ աջից 6000-ին է այն մոտ։ Իսկ այն 6860-ը ավելի մոտ է 69 հարյուրակին։ 7000-ը հենց անմիջապես ուղիղ տրված է գլոր 7000 թիվն է, այն ոչ գտնվում է որևիցե հարյուրակին, այսինքն ինչ որ մեկի մոտ կամ հեռու չի գտնվում, այն ուղիղ ցույց է տալիս հենց 70 հարյուրակը։ Ինչու 70 հարյուրակ, քանի որ 70 անգամ 100 հենց ստացվում է 7000, այսինքն ստեղ ստացվում է հենց 7 հարյուրակին է ինքը ուղիղ ցույց տալիս։
Եվ իրեն ձախ եւ աջ հարևանները նույնպես կլինի, այսպես ասած, նույն թիվը, այսինքն 7000-ը։ Հաջորդը 7030-ը։ Այն մոտ է 70-100-ին, ձախից աջից 71-100-ին, ձախից եւ աջից 770 ներողություն 7000-ին ավելի մոտ։ Իսկ ինքը 7030-ը ավելի մոտ է 70-100-ին։ Նույն կերպով կարող ենք ասել նաև մնացած թվերի համար։ 7180-ը ձախից գտնվում է 71-100-ի մոտ, իսկ աջից 72-100-ին մոտ։ Ձախ եւ աջ կողմերում գտնվում են 71 եւ 72-7000-ակները, իսկ այն ավելի մոտ է 72-100-ակին։ Այս մեկը մյուս 7290-ը նույնպես մոտ է 73-100-ակին։ Եվ այդ ձախ մասում գտնվում է 71-100-ը։ Երկու կողմից էլ գտնվում է այն 7000-ակների մեջ։ Այստեղ 7380 եւ 7490-ը նույնպես իրենց հարևանությամբ ամբողջ 7000-ականներն են։ 7380-ի ձախ կողմից գտնվում է 73-100-ակին, աջից 74-100-ակին եւ ավելի մոտ է 74-100-ակին։ Իսկ 7490-ը ձախից 74-100-ն է, իսկ աջից 75-100-ը, եւ այն ավելի մոտ է 75-100-ին։ Հասկանում եմ, այստեղ թվերի քանակությունը շատ է, ուղղակի որ դուք դասարանում կարողանաք վարժվել եւ պատասխանել բոլոր հարցերին եւ ընթացքում կրկնել հաջորդները, հազարակները եւ դրանց դասակարգումները։ Հուսով եմ այսօրվա պատրաստած վիդեոները եւ վարժությունները ձեզ դուր եկան, հասկանալի են։ Եթե ինչ-որ անհասկանալի բաներ կան, կարող եք գրել կոմենտարաներում։ Իսկ մնացած դեպքերում շնորհակալություն դիտման համար, ինչպես նաև չմոռանաք անպայման բաժանորդագրվել, սեղմել զանգակի կոճակը եւ տարածել վիդեոն հնարավորինս ավելի շատ, որպեսզի այն հասանելի դառնա բոլոր աշակերտներին։ Իսկ մենք կհանդիպենք մեր հաջորդ դասին։ Շնորհակալություն եւ հաջողություն։